Վերջերս գնում էի մեքենայով եւ հանկարծ դիմացի մեքենայի դիմապակու տակի հատվածում նկատեցի այսպիսի փուշ, բավականին ակներև, դեղին, անկենդան գույն, անգամ կանաչ գույն չէր, որ ինչ-որ մի հետաքրքիր կամ ինչ-որ կյանք հաղորդող լիներ, չոր ինչ-որ մի բան, որի հետ մարդը հավատք է տածում եւ հաջողություն է ման գալիս դրա մեջ, կամ հակառակը, որպեսզի անհաջողություն չլինի։ Սա չարի ծրագիրն է։ Չարը այսպես է օգտագործում ինչ որ բնության մի անարժեք բանով, որը որ Աստված ստեղծել է ու ամբողջ օրը մարդիկ տրորում են, ու դու սրա հետ կապված հավատք ես տածում։ Դեն նետիր այսպիսի բաները եւ վստահիր քո Տիրոջը եւ խնդրիր քո Աստծուն, որպեսզի նա օրհնի քեզ եւ նա կտա երկնքից այն համաձայնությունը, այն օրհնությունը, որը որ դու կունենաս եւ դու ռեալ կտեսնես։ Եւ սատանային մի ուրախացրու, որովհետեւ սա սատանայի ծրագիրն է։ Սատանան ծիծաղում է այն մարդկանց վրա, հատկապես քրիստոնյաների, որոնք որ օգտագործում են աչքի ուլունք, ձյուննալ, փուշ եւ դրանց վրա հավատք են տածում։ Դրանք աստվածներ չեն, դրանք ուղղակի ստեղծագործություններ են Աստծո կողմից, որոնք ոչինչ չեն պարունակում, ոչ մի իմաստ։ Վստահիր Տիրոջը եւ Տիրոջից կունենաս քո օրհնությունը։ Աստված օրհնի քեզ։